Փաշինյան, նախորդ հինգշաբթի ժամադրությամբ դուք հաստատեցիք, որ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Էդիտա Կզոյանը ձեր ցուցումով է հրաժարական տվել, քանի որ համարձակվել է, այսպես ասած, ԱՄՆ փոխնախագահին նվիրել Արցախի պատմության մասին գիրք։ Եվ դա համարեցիք սադրիչ քայլ, սակայն 2019 թվականի հոկտեմբերին «Արցախը Հայաստան է և վերջ» այս ձեր հայտարարությունից երկու ամիս անց դուք Ռուսաստանի նախագահին նվիրեցիք ռուսաստանցի նախկին միջնորդ Վլադիմիր Կադիմիրովի հեղինակած «Խաղաղություն Ղարաբաղում» աշխատությունը։ Չեք պատրաստվում մի հրաժարականի դիմում էլ դուք դրեք, քանի որ շատերը ձեր այս քայլը գնահատում են սադրիչ և ասում են, որ դուք եք սադրել 44-օրյա պատերազմը նման։ Գիտեք, ինչ 44-օրյա պատերազմը ով է սադրել, ով չի սադրել, կարծում եմ այդ հարցի պատասխանը տվել է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում։ Ես ձեզ էլի ուզում եմ հիշեցնել, որ անդադ որ ասում եք չեք պատրաստվում հրաժարական տալ, չեք պատրաստվում հրաժարական տալ, ես երկու անգամ հրաժարական եմ տվել։ Մեկը 2018 թվականին, մեկը 2021 թվականին։ Այդ հրաժարականի արդյունքում հրավիրվել են արտահերթ խորհրդարանական ընտրություններ և այդ ձեր ասած իրադրությունները դրվել են ժողովրդի դատին և ժողովուրդը իր որոշումը կայացրել է։